Բարի երեկո, ուղիղ եթերում Ազատության լուրերի թողարկումն է։ Առաջիկայում նախատեսվում է Հայաստանի, Ադրբեջանի, Ռուսաստանի փոխվարչապետերի հանդիպում, որի ընթացքում պետք է քննարկվի տարածաշրջանային տրանսպորտային ապաշրջափակման հետ կապված տարբեր հարցեր։ Նման հանդիպման մասին հայտնի էր դարձել դեռ 2 շաբաթ առաջ վարչապետ Փաշինյանի Մոսկվա կատարած այցի ընթացքում։ Ռուսական ԱՌԲԿ-ն էլ այսօր որոշ տեղեկություններ է հաղորդել առաջիկա հանդիպման մասին, նշելով, թե քննարկվելու են տրանսպորտային կապի մի քանի հնարավոր տարբերակներ։ Ռուսաստանից Ադրբեջան-Հայաստան ապա Նախիջևան հասնող երկաթուղու կառուցման հնարավորություն կամ ավտոճանապարհի կառուցման տարբերակ։ Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի փոխվարչապետերի հանդիպումը կլինի մոտ օրերս, հստակ ամսաթիվը և ժամը դեռ ճշտվում են, օրակարգում ընդգծված չէ որևէ կոնկրետ ուղղություն կամ ենթակառուցվածք, այն ենթադրում է տարածաշրջանային տրանսպորտային ապաշրջափակման հետ կապված տարբեր հարցերի քննարկում։ Այսօր Ազատությանը փոխանցեցին փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից։ Այլ տեղեկություն գրասենյակը չի հայտնել։ Ռուսական ՌԲԿ-ն հղում կատարելով Ռուսաստանի ու Հայաստանի կառավարություններում իր աղբյուրներին ժամեր առաջ գրեց, թե վաղը հունվարի 27-ին Մոսկվայում հանդիպելու են 3 երկրների փոխվարչապետեր Ալեքսեյ Օվերչուկը, Մհեր Գրիգորյանը և Շահին Մուստաֆայևը, քննարկելու Հարավային Կովկասում տրանսպորտային ուղիների կառուցումը։ Ըստ լրատվամիջոցի փոխվարչապետերը քննարկելու են մի քանի նախագծեր, մասնավորապես Ադրբեջանն ու Նախիջևանը միմյանց կապող ու Հայաստանի տարածքով անցնող երկաթուղու կառուցումը, որի միջոցով իր հերթին Հայաստանը կկարողանա կապվել Ռուսաստանի հետ։ ՌԲԿ-ի փոխանցմամբ Ադրբեջանն իր տարածքում արդեն իսկ սկսել է երկաթուղու կառուցումը, լրատվամիջոցը նաև հիշեցնում է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի անցած ամսվա վերջին արված հայտարարությունը, թե առավելագույնը 2 տարվա ընթացքում Բաքուն կկարողանա կառուցել Հոր Ադիզը-Զանգելանի հետ կապող երկաթուղին։ Ռուսաստանյան լրատվամիջոցի տեղեկությամբ Ադրբեջանը նաև ցանկանում է դեպի Նախիջևան ընթացող ավտոմայրուղի կառուցել։ 2008-ի նախագահական ընտրություններից ընդամենը օրեր առաջ Հայաստանի երկաթուղային համակարգը 30 տարով կոնցեսիոն կառավարման հանձնվեց ռուսաստանյան ամբողջովին պետական Ռոսիյսկիե Ժելեզնեե Դարոգի ընկերությանը, որի ժամկետն ի դեպ կարող է երկարաձգվել ևս 10 տարով։ Ստեղծվեց Հարավկովկասյան երկաթուղի փակ բաժնետիրական ընկերությունը։ Հարավկովկասյան երկաթուղու լրատվական ծառայությունից այսօր Ազատությանը հայտնեցին, որ ընկերության գլխավոր տնօրեն Ալեքսեյ Մելնիկովը այսօր մեկնել է Մոսկվա մասնակցելու Ռուսաստանի մայրաքաղաքում նախատեսված 3 երկրների փոխվարչապետերի հանդիպմանը։ Արդյոք Հարավկովկասյան երկաթուղին մասնակցելու է Հայաստանի ու Ադրբեջանի միջև երկաթուղային հաղորդակցության վերականգնման աշխատանքներին, որից հետո Ադրբեջանի տարածքով կկարողանա փոխադրումներ իրականացնել Հայաստանից դեպի Ռուսաստան ու Իրան, եւ արդյոք հայ-ադրբեջանական երկաթուղային հաղորդակցությունը բացվելու է միայն հարավային Հորադիս-Մեղրի Նախիջևան, թե նաև հյուսիսային Իջևան-Ախստաֆա ուղղությամբ, ընկերության լրատվական ծառայությունից արձագանքեցին, որ տեղյակ չեն։ Հիշեցնենք, 3 երկրների փոխվարչապետերի հանդիպումը այս հունվարի 11-ին Ռուսաստանի, Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների պայմանավորվածության արդյունք է։ 44-օրյա պատերազմից հետո առաջին անգամ հանդիպելով Պուտինը, Փաշինյանը եւ Ալիևը Մոսկվայում համատեղ հայտարարություն տարածեցին, ըստ որի 3 պետությունների փոխվարչապետերից կազմված աշխատանքային խումբը կհանդիպի մինչև սույն թվականի հունվարի 30-ը, կկազմեն Հայաստանի ու Ադրբեջանի միջև տնտեսական ու տրանսպորտային կապերի ապաշրջափակմանը միտված աշխատանքների ցանկ, կստեղծվեն ոլորտային փորձագիտական ենթախմբեր եւ մինչեւ այս տարվա մարտի 1-ը 3 երկրների ղեկավարներին կներկայացվի Ադրբեջանի ու Հայաստանի տարածքով փոխադրումների իրականացման եւ անվտանգության ապահովման համար անհրաժեշտ նոր տրանսպորտային ենթակառուցվածքների կառուցման ցանկն ու ժամանակացույցը։ Իդեպ Ադրբեջանի 55-ամյա փոխվարչապետ Շահին Մուստաֆայևը ըստ Civilnet-ի ծնվել է Հայաստանի Տավուշի մարզի Ջուջևան գյուղում, ոսկե մեդալով ավարտել է նոյեմբերյանի թիվ 2 հայկական միջնակարգ դպրոցը, բարձրագույն կրթությունը ստացել է Երևանի Ժողովրդական տնտեսության ինստիտուտում։ Պատերազմից հետո առաջացած ճգնաժամը հաղթահարելու համար խորհրդարանական ընտրությունների անցկացման հարցը մնում է իշխող Իմ քայլի օրակարգում։ Միայն թե քննարկվող տարբերակներից մեկն առանց վարչապետի հրաժարական ազգային ժողովի լուծարումն է։ Ընտրությունների անցկացումը, դրանից հետո միայն վարչապետի նոր ընտրության անցկացում։ Ինչու է Իմ քայլը քննարկում նման տարբերակի հնարավորություն, եթե կա ավելի կարճ ուղի՝ վարչապետի հրաժարական, ապա խորհրդարանի կողմից նոր վարչապետի 2 տապալված ընտրություն,
թեկնածուն եւ ազգային ժողովն արդեն ավտոմատ ցրվում է։ Իմ քայլից հստակ չեն նշում ինչու են խուսափում այս տարբերակից, եթե ընդդիմադիր երկու խմբակցությունները միասին չունեն բավարար քվե ընտրելու նոր վարչապետ առանց խորհրդարանը ցրելու։ Առանց վարչապետի հրաժարականի ազգային ժողովը ցրելու գաղափարն արդեն իշխող Իմ քայլը խմբակցության օրակարգում է։ Այսօր նիստ են հրավիրել հենց այս հարցով։ Այս գաղափարը կյանքի կոչելու համար պետք է կրկին փոխեն սահմանադրությունը։ Պատգամավոր Վահագն Հովակիմյանն ասում է, սա դեռ գաղափար է, խմբակցության հավանությունից հետո միայն նախագիծ կդառնա։ Սա նախնական քննարկում էր, խմբակցության մեծամասնությունը անգամ այստեղ չկար, ըստ այն մարդիկ են, ովքեր որ հետաքրքրություն են հայտնել եւ իրոք շատ վաղ է որևէ դիրքորոշում հայտնել։ Իշխող ուժի դիրքորոշումը դեռ հայտնի չէ, բայց հայտնի է, որ եթե նույնիսկ առանց իրենց առաջնորդի հրաժարականի արտահերթ ընտրություններին հասնելու գաղափարը հավանության արժանացնեն, այն իրագործելը խիստ կասկածելի է։ Սահմանադրական այս փոփոխության համար անհրաժեշտ է 88 պատգամավորի ձայն, իսկ Իմ քայլի շարքերը նոյեմբերյան եռակողմ հայտարարությունից հետո նոսրացել են, 88-ից 5-ը լքել է խմբակցությունը։ Այսինքն 88 քվեն այս դեպքում պարտադիր է։ Բնականաբար ներկայիս մեր խմբակցությունը ունի 83 անդամ, բնականաբար այս եթե գաղափարը հաստատվի դառնա նախագիծ, այսինքն որպեսզի նախագիծ ընդունվի, այս դեպքում ընդդիմության աջակցությունը միանշանակ է, որ անհրաժեշտ է լինելու, այսինքն եթե ընդդիմությունը դեմ լինի, գործնականում ինքը գաղափարը չի կարող դառնալ նախագիծը չի ընդունվի։ Արտահերթ ընտրություններ գործող սահմանադրությամբ էլ է հնարավոր նշանակել, բայց Փաշինյանը պետք է հրաժարական տա։ Խորհրդարանը երկու անգամ չընտրի վարչապետ, ազգային ժողովը լուծարվի ու նշանակվեն ընտրություններ։ Այս գործընթացը կտապալվի, եթե խորհրդարանական մյուս խմբակցություններն առաջադրեն վարչապետի թեկնածու եւ նա ընտրվի։ Երկու խմբակցությունն էլ արտահերթ ընտրությունների իշխանության օրակարգը մերժում են եւ հայտարարում կառաջադրեն իրենց թեկնածուն։ Թեև երկու խմբակցության, այդ թվում Իմ քայլը լքած պատգամավորների ձայները բավարար չեն նոր վարչապետի ընտրության համար, բայց իշխող ուժի 83 ձայնը բավարար է իր այս ծրագիրը կյանքի կոչելու համար։ Ինչից են անհանգստացած, որ գործող սահմանադրությամբ չեն առաջնորդվում, զարմանում է ԲՀԿ-ական պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը։ Եթե Նիկոլ Փաշինյանը պահպանելու է վարչապետի լիազորությունները, ապա դա տոտալ անվստահություն է սեփական քաղաքական թիմի հանդեպ։ Ինչի է վախենում Նիկոլ Փաշինյանը հրաժարական տալուց։ Միևնույն է, եթե անգամ ինքը հրաժարական տա եւ տեսականորեն ընդունենք, որ Բարգավաճ Հայաստանը կամ Լուսավոր Հայաստանը կարող է առաջադրել վարչապետի թեկնածու, եթե չլինի Իմ քայլից մեծաթիվ պատգամավորների, աջակցությունը, չի կարող մեր երկուսի ձայնը լինել բավարար։ Սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը չի վստահում անգամ սեփական քաղաքական թիմին։ Կաջակցի արդյոք ԲՀԿ-ն իշխանությանը Փաշինյանի վարչապետությամբ արտահերթ ընտրությունների գնալու մտադրությանը։ Զոհրաբյանը չգիտի, խմբակցության անունից որևէ բան հայտարարել չի կարող, բայց նրա խոսքով հերթական անգամ մեկ անձի հերթական գաղափարը կյանքի կոչելու նպատակով սահմանադրություն փոխելը հանցագործություն է։ Նիկոլ Փաշինյանը սահմանադրությունը սարքել է իր ընտանեկան գնդակը, ոնց ուզում, որտեղ ուզում, որ անկյուն ուզում տշում է եւ ամենասարսափելին այն է, որ ինքը սահմանադրական հանցագործությունների մեղսակից դարձնում է իր քաղաքական թիմին։ Փաշինյանի վարչապետության արտահերթ ընտրություններին Լուսավոր Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունները դեմ են։ Այդ օրակարգը մերժել են դեռ տարեվերջին ազգային ժողովում Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ։ Նրանց օրակարգով Փաշինյանը պետք է հրաժարական տա, 1 տարով ընտրվի նոր վարչապետ եւ երկրում իրավիճակը կայունանալուց հետո անցկացվեն արտահերթ ընտրություններ։ Ընդդիմադիր 17 կուսակցությունների միավորող Հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածուն այսօր գնացել է Արարատի մարզ տեղացիների հետ հանդիպման։ Սա Մանուկյանի արդեն 3-րդ մարզային այցն է։ Հանդիպումը դեռ չմեկնարկած արդեն վեճ է ծագել Մանուկյանի կողմնակիցների եւ նրա մարզից հեռանալը պահանջող մի խումբ մարդկանց միջև, որոնք այնտեղ էին Փաշինյան վարչապետ վանկարկումներով։ Մանուկյանի հանդիպումը արդեն արարատցիների հետ տեղի է ունեցել դահլիճի ներսում, 17 կուսակցությունների վարչապետի թեկնածուն հայտարարել է, որ եթե եղած սահմանադրական ճանապարհներով հնարավոր չեղավ հեռացնել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ապա պետք է դիմել ապստամբության։ Մանուկյանը հղում է արել Միացյալ Նահանգների եւ Գերմանիայի սահմանադրություններին։
Artık yetim tutarken markası baykarların torları masif. Մենք հիմա սահմանադրական ճանապարհով գնում ենք, ուզում ենք դուրս վռնդենք Նիկոլ Փաշինյանին։ Եթե սահմանադրական ճանապարհը արդյունքի չբերի, պետք է ապստամբություն անել։ Ու դա ժողովրդի բնական իրավունքն է։ Այդ իրավունքը ամրագրված է Միացյալ Նահանգների անկախության դեկլարացիայում։ Գրված է, որ եթե կառավարությունը չի կարողանում կատարել իր պարտականությունները, ապա ժողովուրդը իրավունք ունի ապստամբության։ Գերմանիայի սահմանադրության մեջ կա, որ եթե իշխանությունները խախտում են սահմանադրական կարգը, ժողովուրդը իրավունք ունի ապստամբության։ Չեն գնա սահմանադրական ճանապարհով, կգնան ապստամբության, որտեղ սա մեր ժողովրդի, մեր երկրի ապագայի հարցն է։ Կամ մենք կործանվում ենք, կամ գնում ենք առաջ։ Որն է ապստամբության, այսպես կներկայացնենք մանրամասն, ինչ եք դրա տակ հասկանում, ոնց պետք է։ Դրա տակ հասկանում եմ շենքեր գրավելը եւ զորով իշխանության փոխելը առանց ֆիզիկական բռնության իհարկե։ Առանց ֆիզիկական բռնության։ 2018-ի Նիկոլ Փաշինյանը արեց, այսինքն Նիկոլ Փաշինյանի մեթոդներով իր դեմ Պարմանիկյան։ Նիկոլ Փաշինյանը նոր մեթոդ չի հնարել, բայց ինքը օգտագործել է մեթոդը շատ կեղտոտ ձևով։ Այդ մեթոդները աշխարհում ընդունված են։ Պարմանիկյան, դուք ասացիք, որ մի քանի հոգու եւս ճանաչում եք, որոնց համարում եք, որ հիմա կարող են։ Չեմ ասի ազգանունները։ Չեմ ասի, դուք ենթադրություններ արեք, չեմ ասի, չէ։ Երբ է այն սահմանագիծը, երբ որ կհասկանաք, որ սահմանադրական ճանապարհով չեք հասել ձեր նպատակին։ Չեմ հասկանա, ժողովուրդին կհասկանա կանի։ Արցախյան վերջին պատերազմից հետո մասնագետները շարունակում են ուսումնասիրել շրջակա միջավայրի կրած վնասները, լայնամասշտաբ անտառային հրդեհներ, օդի, հողի, ջրի թունավորում արգելված զինատեսակների կիրառման պատճառով։ Շրջակա միջավայրի նախարարն ասում է, իրենց ուսումնասիրությունների արդյունքներն ուղարկել են նաև բազմաթիվ միջազգային կառույցների։ Հանգամանից գրությունահազանգեր է եղել անտառների հրդեհների հետ կապված, այդ թվում նաև մեր դիտարկումների համաձայն մարդու իրավունքների պաշտպանի, այդ թվում նաև եւ այլ գերատեսչությունների ահազանգերի հիման վրա ֆոսֆորային զերքերի հնարավոր կիրառման արդյունքում մասնավորապես անտառածածկ տարածքների ուրեմն լայնածավալ լայնամասշտաբ հրդեհների հետևանքների ուրեմն վրա ուշադրություն սևեռելու եւ վերջին 1-2 գրության մենք արդեն մեր նույն միջազգային գործընկերներին եւ հասցեական բնապահպանական միջազգային կազմակերպությունների ուշադրությունը սևեռել ենք մասնավորապես մեր հարավային տարածաշրջանների եւ Արցախի հարավային ու հարավ-արևելյան սահմաններում էկոլոգիական աղետալի վիճակի վրա, որը արդյունք է լայնամասշտաբ զենքերի կիրառման եւ անտառային հրդեհների, որը որ բերել է իր հետ ոչ միայն անտառների վերացման ռիսկի եւ մեծ վնասի, այլ նաեւ կենթանական աշխարհի եւ հողագրունտի որակական խնդիրներին։ Ընդհանուր մասշտաբային վնասները կարող եմ ասել, որ խոսքը մի քանի 1000 հեկտար անտառային տարածքների մասին է, որից մի քանի 100 հեկտարը հանրապետության հյուսիսարևելյան մասնավորապես Արծվաբերդի անտառատնտեսության տարածքներում եւ մնացածը հարավ-արևելյան մեր Սյունիքի մարզի երկու անտառատնտեսությունների, մասնավորապես Գորիսի եւ Կապանի անտառատնտեսությունների տարածքներում, որտեղ որ անմիջական ռազմական գործողությունների նաեւ թատերաբեմ էին արևելյան սահմանները, այդ թվում նաեւ
հակառակորդի հրետակոծության, արկակոծության արդյունքում որոշակի անտառային զանգվածներ հրդեհվել էին եւ ֆիզիկական վտանգի սպառնալիքի ներքո մենք մեր կողմից փրկարար ծառայության ուժերը, ինչպես նաև մեր մարտական ստորաբաժանումը չէին կարողացել հրդեհաշիժման աշխատանքներ իրականացնել։ Խոսքը այդ մասշտաբների մասին է, իսկ Արցախի հարավային հատվածներում շատ ավելի լայն մասշտաբներ ենք վկայակոչել, սակայն ցավոք, քանի որ այդ տարածքները այս պահին մեր տիրապետման ներքո չեն եւ մենք հասանելիություն չունենք, ավելի մանրամասն այդտեղի իրավիճակի հետ կապված չեն կարողացել փաստեր ներկայացնել։ Սյունիքի մարզպետարանում հաշվեկնիչ պալատի իրականացրած ստուգումներից հետո քրեական գործ է հարուցվել, ըստ որի նախկին մարզպետ Վահե Հակոբյանը 2017-ից 18 թվականներին չի հաճախել աշխատանքի, ստացել է աշխատավարձ, եղել է մարզպետ, ինչպես նաև աշխատանքի չեն հաճախել եւ աշխատավարձ են ստացել նաև նրա երկու օգնականներն ու վարորդը։ Նախկին մարզպետի փաստաբանը խնդիր չի տեսնում մարզպետի աշխատանքի չգնալու հարցում, քանի որ ըստ նրա մարզպետի պաշտոնը քաղաքական է։ Հակոբյանի պաշտպանը վստահ է, որ նրան այժմ հետապնդում են քաղաքական հայացքների համար։ Պարոն Հակոբյան, շնորհավորում եմ ձեզ։ Սյունիքի մարզպետարանում հաշվեկնիչ պալատի իրականացրած ստուգումները պարզել են, որ նախկին մարզպետ Վահե Հակոբյանը 2017-ից 2018 թվականն աշխատանքի չհաճախելով աշխատավարձ է ստացել, հայտնում են քննչական կոմիտեից։ Նախաքննական մարմնում պաշտոնեական կեղծիքի, յուրացման կամ վատման հոդվածներով արդեն քրեական գործ է հարուցվել։ Գործով վկա Սյունիքի նախկին մարզպետն այսօր հրաժարվեց մեկնաբանություն տալ, պատճառաբանելով, թե հարմար չէ։ Նրա փաստաբանները քրեական գործը քաղաքական հետապնդում են որակում, նրանց դավաճան անվանելով։ Մամուլում տարածված, այսպես ասած, քննչական կոմիտեի հայտարարությունից պարզ է դառնում, որ այդ քրեական գործը հարուցվել է 2019 թվականին։ Հետևաբար պարզ տրամաբանությունը հուշում է, որ եթե 2019-ին այդ գործը հարուցվել եւ որոշակի, այսպես ասած, կապ են տեսնում Վահե Հակոբյանի հետ, ապա այդ դեպքում ինչի 2019 թվականին Վահե Հակոբյանը չի հրավիրվել եւ չի հարցաքննվել։ Թե երբ է հարուցվել քրեական գործը քննչական կոմիտեն չի հայտնում, գերատեսչությունից միայն մանրամասնում են։ Ստուգումների արդյունքում բացահայտվել է նաև, որ աշխատանքի չեն ներկայացել ու աշխատավարձ են ստացել այդ ժամանակ մարզպետ Հակոբյանի երկու օգնականներն ու վարորդը։ Հարցին նույն ինքը Վահե Հակոբյանն արդյոք 2017-ից 2018 թվականը չի հաճախել աշխատանքի։ Փաստաբան Էրիկ Ալեքսանյանն արձագանքեց, մարզպետի պաշտոնը քաղաքական է եւ պարտադիր չէ ամեն օր աշխատանքի ներկայանալը։ Այն, որ պարոն Հակոբյանը հնարավոր է եւ որոշակի ժամանակահատվածում աշխատանքի հաճախած չլինի, բայց դա չի նշանակում, որ ընդհանուր առմամբ նա չի աշխատում։ Այսինքն նա կարող է գտնվել այլ երկրում, օրինակի համար, ներդրումային ծրագրերի հետ կապված, որը որ նույնպես բխում է հենց մարզպետարանի աշխատանքի հետ։ Հետևաբար փաստել այն մասին, որ Վահե Հակոբյանը չի եղել աշխատանքի վայրում, սակայն միևնույն ժամանակ ստացել է աշխատավարձ եւ կապել դա հնարավոր յուրացման եւ վատման մասին ուղղակի տրամաբանությունից դուրս է։ Վահե Հակոբյանը հանրապետական կուսակցության խորհրդի անդամ էր, կուսակցությունից հեռացել է 2018-ին։ Նա Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակbaşդենտրական ընկերության խորհրդի անդամ է։ Մամուլը գրում է, որ Հակոբյանը նաև կոմբինատի իրական սեփականատերերից է։ Օրվա միջազգային լրահոսին էլ ծանոթացեք հակիրճ տեսաշարով։ Ակնկալվում է, որ այսօր Սենատը Էնթոնի Բլինկենին կհաստատի Միացյալ Նահանգների պետքարտուղարի պաշտոնում։ Սենատի մեծամասնության դեմոկրատների ղեկավար Չակ Շումերը նրա թեկնածությունը հաստատելու հարցը քվեարկության է դնում արտաքին հարաբերությունների հանձնաժողովի դրական եզրակացությունից անմիջապես հետո։ 3 արտաքին հարաբերությունների հանձնաժողովը ձայների 15 կողմ 3 դեմ հարաբերակցությամբ հավանություն է տվել Բլինկենի թեկնածությանը։ Ակնկալվում է, որ թե դեմոկրատ, թե հանրապետական սենատորները առանց ձգձգումների նրան կհաստատեն պետքարտուղարի պաշտոնում։ ԱՄՆ-ի նախկին նախագահ Դոնալդ Թրամփը Ֆլորիդայում գրասենյակ է բացել։ Հայտարարությունում նշվում է, որ գրասենյակը պատասխանատու է լինելու Թրամփի հանրային հայտարարությունների նամակագրության, ելույթների, պաշտոնական գործունեության համար իշահ Միացյալ Նահանգների եւ զբաղվելու է Թրամփի վարչակազմի օրակարգով հանրային ակտիվության, քարոզչական, կազմակերպական աշխատանքների միջոցով։
Ֆլորիդայում Թրամփի գրասենյակը բացելու մասին հայտարարվեց մեկ օր անց այն բանից հետո, երբ ներկայացուցիչների տունը նրան իմփիչմենտի ենթարկելու որոշումը ուղարկեց Սենատ։ Սենատում իմփիչմենտի դատավարությունը ակնկալվում է կմեկնարկի փետրվարի 9-ին։ Իտալիայի վարչապետ Ջուզեպե Կոնտեն կառավարության այսօրվա նիստում հայտարարելու է իր հրաժարականի մասին, տեղեկացնում է վարչապետի գրասենյակը։ Այս քայլով նա մտադիր է կոալիցիոն նոր կառավարություն ձևավորել։ Ջուզեպե Կոնտեն հույս ունի, որ նախագահ Սերջիո Մատարելլան իրեն մանդատ կտա նոր կառավարություն ձևավորելու համար, որը կունենա պարլամենտի լայն աջակցությունը։ Ավստրալիայում այսօր տոն է։ Նշվում է Ավստրալիայի ազգային օրը, սակայն հազարավոր մարդիկ բողոքում են այս տոնի դեմ։ 1788 թվականի հունվարի 26-ին բրիտանական նավատորմը առաջին անգամ խարիսխ է գցել Ավստրալիայի ափերի մոտ։ Դա համարվում է ժամանակակից Ավստրալիայի պետականության սկիզբը։ Իսկ մի մասի համար այդ օրը բրիտանացիների կողմից Ավստրալիան ներխուժելու օրն է, որը բազմադարյա գաղութացման սկիզբ դրեց խախտելով բնիկների իրավունքները։ Կորոնավիրուսի համավարակի պայմաններում Սիդնեյում բացօթյա հանրահավաքներին թույլատրվում է մինչև 500 մարդու ներկայություն։ Այսօր ավելի շատ մարդ էր հավաքվել, բայց ոստիկանները թույլատրեցին, որ նրանք մնան։ Բողոքի ակցիաները առանց միջադեպի չեն անցել, ագրեսիվ պահվածքի համար 5 ցուցարար բերման է ենթարկվել։ Հնդկաստանում գյուղատնտեսական բարեփոխումների դեմ ֆերմերների բողոքի ակցիան այսօր վերածվել է բռնությունների։ Ցուցարարների եւ ոստիկանների միջև բախումներ են տեղի ունեցել, երբ ֆերմերները տրակտորներով շարժվել են դեպի Դելիի կենտրոն։ Ոստիկանությունը ցուցարարների դեմ արցունքաբեր գազ է կիրառել։ Գրեթե 2 ամիս նրանք ճամբար էին դրել Դելիի մոտ։ Ֆերմերները պնդում են, որ նոր օրենքների նախագծերը ծառայում են ոչ թե գյուղատնտեսների, այլ մեծածախ գնորդների շահերին։ Ֆերմերների խնդիրը Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդիի ամենամեծ մարտահրավերներից մեկն է։ Բանն այն է, որ Հնդկաստանի 1.5 միլիարդ բնակչության կեսը աշխատում է գյուղատնտեսական ոլորտում։ Մոտավորապես 150 միլիոնը ներգրավված են բողոքի ակցիաներում, ինչը անհանգստացնում է կառավարությանը։ Ֆերմերների արմիությունների հետ բանակցությունները դեռևս արդյունք չեն տալիս։ Վերջին հանդիպմանը կառավարությունը առաջարկել է 18 ամսով հետաձգել նոր օրենքների ուժի մեջ մտնելը, բայց ֆերմերները պահանջել են ընդհանրապես չեղարկել դրանք։ Այս ժամի լուրերն այսքանն էին, մեր հաջորդ և հիմնական թողարկումը դիտեք ժամը 29-ը տեսություն։